Հետաձգել սահմանադրական բարեփոխումների հանրաքվեն և նախագիծը հանրաքվեի դնել ըստ գլուխների։ Այս երկու թեման էր այսօր քննարկում Քաղաքացիական հասարակությունը Արևելյան գործընկերության Քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմի կազմակերպած քննարկման շրջանակներում։ Քննարկման մասնակիցները կոչ արեցին իշխանություններին հանրաքվեն նշանակել առաջիկա համապետական ընտրություններից հետո միայն, որպիսի հասարակությունը կարողանա լիարժեքորեն ծանոթանալ առաջարկվող փոփոխություններին և որոշում կայացնել, ինչպես քվեարկել։ Քննարկման բանախոս փաստաբան Հայկալումյանը գտնում է, որ առաջարկվող նախագծում հրաշալի դրույթներ կան, որոնք ինքը ցանկանում է որտեղ գտնել նոր նախագծում, բայց դրան զուգահեռ առկա է երկրորդ գլուխը, որտեղ ամբողջությամբ սահմանափակվում են մարդու իրավունքները։ Հետևաբար ըստ Ալումյանի ևս իշխանությունները պետք է նախագիծը հանրաքվեի դնեն առանցին գլուխներով։ Իշխանությունները պարզապես պարտավոր են դա անել, ուրիշ բան է, թե ուզում են դա անել կամ չէ, իսկ եթե չեն ուզում, ապա ինչու չեն ուզում։ Բայց ես խորին համոզմունք ունեմ, որ եթե մարդկանց հնարավորություն տալ առանձին քվեարկել, օրինակ, երկրորդ գլխի դրույթների փոփոխությունների հետ կապված, որևէ մարդ, ես չեմ պատկերացնում, որ կգնա և կքվեարկի իր սեփական իրավունքները, ազատությունները սահմանափակելու օգտին։ Իսկ այդպիսի սահմանափակող դրույթներ, ինչքան ասեք, երկրորդ գլխի մեջ։ Ալումյանը ևս գտնում է, որ հանրաքվեն, որը նախատեսված է դեկտեմբերի առաջին օրերին, պետք է հետաձգվի, քանի որ հասարակությունը իրազեկ չէ, թե ինչն է այո կամ ոչ ասելու։ Հսկայածավալ փոփոխություններ են առաջարկվում, և եթե որոշումը ընդունում է հասարակությունը, ուրեմն հասարակությունը պիտի լավ իրազեկված լինի այդ որոշումների հետևանքների մասին, և հնարավոր չի այս ժամանակահատվածում, որը հիմա կար ու դեռևս կա, հնարավոր չի այդ ժամանակահատվածում գոնե մակերեսային պատկերացում կազմել առաջարկվող փոփոխությունների վերաբերյալ։ Իհարկե անհրաժեշտ է հետաձգել ու հատառհատ տեղյակ պահել բոլոր առաջարկվող փոփոխությունների մասին, այլ ոչ թե այնպես, ինչպես հիմա են անում, արժի արդյոք պարլամենտական պետության անցնել, արժի արդյոք համամասնական, թե մեծամասնական, այսօր դրանից բացի ուրիշ բան չի քննարկվում։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Լիոնիսյանն էլ կարծում է, որ իշխանությունները առաջարկվող տարբեր դրույթները համատեղ հանրաքվեի դնելով յուրովի առևտուր են իրականացնում, տալիս են մի լավ բան, հետ անցկացնելով մեկ այլը, բայց արդեն վատ բան։ Այստեղ տպավորություն ստեղծում, որ սա ինչ-որ յուրովի առևտուր է, հա, ասում է, այ մի վատ բան եմ տալի, հետո մի լավ բան եմ տալի, կամ երկուսը միասին վերցրու, կամ երկուսը միասին հրաժարվի։ Իհարկե վատ բանը շատ ավելի վատն է, քան լավ բանը, այստեղ որևից է խոսք չկա, բայց այնուամենայնիվ սա մեղմ ասած չի բխում ժողովրդավարության, արտահայտման ազատության և պետության ապագայի որոշման ժողովրդավարական պրինցիպներից։ Իոնիսյանը վստահ է, իշխանությունները գնում են հակառակ կուրսով, անելով հնարավորինս անցկացնել նախագիծը։ Բայց դեռ փաստ չէ, որ այս նախագիծը կանցնի, քանի որ մենք այդպիսի նախադեպ արդեն իսկ ունենք։ Իշխանությունները հստակ գնում են ճշգրիտ հակառակ կուրսով և մտադիր են ուղղակի սա անցկացնել։ Ես ուղղակի ասեմ, որ բացարձակապես փաստ չի, որ այս նախագիծը կանցնի, որովհետև այնուամենայնիվ մենք ունենք փորձ, երբ սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն տապալվել է։ Ես հիշացնեմ, քչերն են հիշում, բայց 2003 թվականի մայիսի 25-ին խորհրդարանական ընտրությունների հետ միասին եղավ սահմանադրական հանրաքվե, որը տապալվեց, որը չանցավ։ Եվ իշխանությունները երկու տարի հետո ստիպված եղան նորից այն մտցնել, 2.5 տարի հետո, և 2005 թվականի նոյեմբերի 27-ին նոր այն անցավ։ Սա կարևոր է հիշել և հասկանալ, որ միշտ չի, որ իշխանությունների առաջարկած սահմանադրական փոփոխությունները անցել են։ Նշենք, որ սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամներից որևէ մեկն այսօր չէր ընդունել բաց հասարակության հիմնադրամի հրավերը և քննարկմանը չէր մասնակցում, որպեսզի պարզ դառնար, թե որքանով է հնարավոր նախագիծը հանրաքվեի դնել առանցին գլուխներով։ Ամեն դեպքում քաղաքացիական հասարակության այս առաջարկությունները գրավոր տեսքով հանձնաժողովի սեղանին են։ Սոնա Հարությունյան, Արթուր Ղահրամանյան, Առաջին լրատվական։